Գեղամա ուղիղ եթերում Վեկտորն է, բարի երեկո։ Վեկտորի այս թողարկման ընթացքում կքննարկենք Գավառ համայնքի զինանշանի նախագիծը։ Քննարկման նախաձեռնությունը Գավառի քաղաքապետարանն է, որպեսզի հնարավոր լինի ապահովել լայն հանրության մասնակցությունը զինանշանի մշակման գործում։ Այդ նպատակով գործում է ուղիղ հեռախոսակապ 3-06-96 հեռախոսահամարով, որով կարող եք ներկայացնել ձեր առաջարկությունները, նկատառումները և հարցադրումները։ Տաղավարում քննարկմանը մասնակցում են նախագծի հեղինակ ճարտարապետ Ռաֆիկ Հերգնյանը, Գավառի քաղաքապետի տեղակալ Գրիգոր Մոշյանը, Գավառ համայնքի ավականու անդամ Սամվել Ամիրխանյանը և Հայաստանի ժողովրդական վարպետ Լալա Մնյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ներկայացել եք այս կազմով քննարկմանը։ Պարոն Գոշյան, նախ տեսնեք, թե ինչ փուլեր է անցել այս նախագիծը, մինչև հասել է այսօր եթեր և ներկայացնում է հանրությանը։ Նախ օգտվելով առիթից, պարոն Դաբաղյան, ես ուզում եմ շնորհավորել մեր Քյավառ հեռուստաընկերության 20-ամյակի կապակցությամբ ցանկանալ ձեզ բեղնավոր աշխատանք և անխափան եթեր։ Շնորհակալություն, պարոն Գոշյան։ Իսկ ինչ վերաբերվում է հարցի քննարկմանը, հարցը քննարկվել է շուրջ 2-3 առաջ քաղաքապետի առաջարկությամբ, նախաձեռնությամբ, և այդպիսի պատճառով ստեղծվել է աշխատանքային խումբ, որում ընդգրկվել են տարբեր մասնակցության տեր մարդիկ, և այդ աշխատանքային խմբով քննարկվել է հարցը, և այսօր, ինչպես տեսնում ենք, մենք ներկայացնում ենք հանրության քննարկմանը։ Եվ այդ իսկ պատճառով աշխատանքային խումբը աշխատել է և գտել է լավագույնս, և լավագույնս այսօր ներկայացնում է հանրությանը։ Մրցույթ էր հայտարարվել, մրցույթ ներկայացվել է տարբերակներ, և տարբերակներից լավագույնը այսօր մենք քննարկման ենք ներկայացրել, և հաղթել է պարոն Ռաֆիկի առաջարկած տարբերակը, և այսօր մենք քննարկելու ենք այդ տարբերակը։ Այո, պարոն Ամիրխանյան, դուք մասնակցել եք այս քննարկման գրեթե բոլոր փուլերին, եթե չեմ սխալվում։ Ինչպես են անցել քննարկումները, հեշտ էր մեկ տարբերակ ընտրել այդքան կարծիքների առկայության պարագայում։ Բարի երեկո, ես նույնպես շնորհավորում եմ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Համայնքի կապակցությամբ և այսօր այս հնարավորությունը, որ ստեղծվել է, այս հաստատության շնորհիվ, որ մենք կարողանանք ժողովրդի հետ կապնվենք և մեր մտքերը փոխանակենք։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության անկախությունից հետո մենք նոր խորհրդանշան ունեցանք, և մեր համայնքները նույնպես պետք է ունենային իրենց խորհրդանշանները կապված անկախության, և համայնքները բնականաբար իրենց տեղն ու տերը նշելու, իրենց գործունեությունը ծավալելու համար, ես նկատի ունեմ մեր Հանրապետության բոլոր համայնքները, ուրեմն փորձել են ունենալ, և մենք էլ բնականաբար պետք է ունենայինք։ Այս կարնանից սկսած, որոնք քննարկումներ են տեղի ունեցել մայիս ամսին, հունիս ամսին, ես պետք է ասեմ, որ այս հանձնաժողով հասկացությունը դարձավ մի հետաքրքիր ուրեմն պրոցես, որտեղ և ցանկությամբ, և ուրեմն հրավերով մասնակցեցին մեր տարածքի, մեր քաղաքի, ուրեմն մշակույթի բնագավառի համասարանից ուրեմն դասախոսներ, ավականու անդամներ, հասարակական կազմակերպությունների անդամներ, և կարելի ասել այդ քննարկումները ստացվեցին, որտեղ մեր մասնակիցներից երկուսը, ուրեմն Կարինե Ղարաբաղցյանը, քանի նախագծեր ներկայացրել, Կարինե Ղարաբաղցյանը ներկայացրեց մեկ նախագիծ, և Քանաքարը Հայրապետյանը մեկ նախագիծ, և երրորդ նախագիծը ներկայացրեց Հերգնյանը։ Ասեմ, որ քննարկումների ընթացքում տարբեր ելույթներ, կարծիքներ են եղել, այն ինչ որ տեղի ունեցավ քննարկումների ընթացքում, դրանք բոլորը ներառվել են, դրանք բոլորը մենք հաշվի ենք առել, և պետք է ես ասեմ, որ արդեն վերջի քննարկումների ժամանակ, որոնք ներկայացվել էին, մենք Ղարաբաղցյանին պետք է շնորհակալություն հայտնենք հետաքրքիր զինանշանի
Նման կարծիքով քննարկման արդյունքով որոշ արդյունքով որոշ ամեն դեպքում դժվար է միասնական կարծիք ձևավորել դժվար է ձևավորել եւ հիմա էլ շարունակվում այդ պրոցեսը ես ավարտուն չեմ համարի որտեղ մենք միանում ենք մեր ժողովրդին այդ կարծիքներն ենք ներառելու բայց որ ունենք հմուտ ճարտարապետ փորձառու եւ արվեստի եւ ճարտարապետության համաուրջ աշխատանքի արդյունքում մենք ստացել ենք տարբերակ որը նման ուզում ենք քննարկման Ես պետք է խնդրեմ մեր ռեժիստորին, որպեսի պարբերաբար ցուցադրի հեռուստադիտողներին զինանշանի նախագիծը, որպեսի նրանք կարողանան հետագային ավելի իրազեկված մասնակցեն այս քննարկմանը։ Տիկին Մինյան, ինչ պետք է իր մեջ ներառի քաղաքի զինանշանը։ Ճիշտ ասած, չէի ուզենա հերալդիկային անդրադառնալ, այլ մշակույթի կողմից կանդրադառնալ զինանշանին, ասեմ, որ Հերգնյանի ուրեմն այդ պրոֆեսիոնալ մակարդակը զուգակցվել է նաև շատ ճիշտ ընտրությամբ, որովհետև մեր մշակույթին շատ բնորոշ է եւ ընդհանրապես աշխարհը այդպես է արարված, նյութական, մտավոր եւ հոգեբանի միասնությունը եւ այս զինանշանում մշակութային առումով այդ երեքն էլ առկա են։ Եթե մենք նայենք, այստեղ կա մեր հայրենի բնաշխարը, կա Խալդի ամրոցը, որը Վանի թագավորության ժամանակ ըստ գտնված սեպագրության անձնագիրն է, կարելի է այսպես ասել, մեր քաղաքի կացորենի կանցորենի հասկերը, որ աշխատանքի եւ այլնի խորհուրդ ունի, կա լուսավորությունը գրքի արևի եւ զանգի ու արևի ժամացույցի միջոցով, կա նաեւ հոգեվորը, որը եկեղեցին է, խաչը եւ ամենակարևորը, որ ներքևում շատ զարմանալիորեն կարելի ասել, ես չգիտեմ դա պրոֆեսիոնալիզմին վերագրեմ, թե ինտուիցիային, ներքևում հատիկն է խաչի ձևով, որը մեր խաչքարերի, մեր մանրանկարչության եւ ընդհանրապես մեր արվեստի հիմքում է դրված։ Ես բարձր եմ գնահատում Հերգնյան Ռաֆիկի աշխատանքը եւ պիտի ասեմ, որ իհարկե իր ներկայացված աշխատանքն է հաղթող եղել, բայց թիմը աշխատել է եւ այսպես ամեն մեկը իր լուման ունի ներդրած եւ ինչպիսին պիտի լինի զինանշանը, շատ մեծ աշխատանք էր արել քանակարը Հայրապետյանը, քանի որ քաղաքապետարանի իրավերով ես ներկա եմ գտնվել եւ մասնակցել եմ, կարող եմ ասել Կարինե Ղարաբաղցյանը, որ իր տարբերակներ ներկայացրել եւ այդպես էլ պիտի լինի համատեղ աշխատանքի միջոցով պիտի վերջում գա մի արդյունք, որը համընդհանուր հավանության պիտի արժանանա եւ կարծում եմ, որ ժողովուրդը կգնահատի այդ ճանկերը, որ այստեղ իդեմս զինանշանի երևում է։ Հիմա ձեզ լսենք, պարոն Հերգնյան, տեսնենք, թե ինչ աշխատանք եք կատարել, որտեղից եք սկսել, ինչեր եք փորձել զուգակցել մեկ պատկերի մեջ։ Նախ բարև ձեզ, ես էլ եմ շնորհավորում մեր աշխատակազմին, նույն շնորհավորանքները։ Ուրեմն, այո, ես փորձեմ ներկայացնել այն աշխատանքը, ինչ որ ստացվել է իմ մոտ, մի քիչ կամ հեռվից այս աշխատանքի հետ կապված, քանի որ մեր զինանշանի պատկերը չի ստեղծվել մի երկու ամսվա մեջ կամ ինչ-որ ժամանակահատվածում։ Դեռևս սրանից բավականին երկար տարիներ առաջ, երբ մեր երկիրը թևակող մեր անկախության փուլ, ստեղծվեց մեր Գավառ քաղաքում, ստեղծվեց մի թերթի խմբագրություն։ Ուզում եմ ասեմ, որ դրա հետ կապված ակունքները, որ Խալդ աններ, շապատաթերթներ, ու դրա ձևավորումը կատարում էի ես։ Այս թերթը հիմա սա 1990 թվականի թերթը, որը մինչ այժմ պահպանվել է, ու ձևավորումը Խալդի հետ կապված, այս ձևավորումը, որը մշակել եմ դեռևս այն ժամանակ, դա դարձել էր թերթի որպես գլխանկար, գլխապատկեր, այդպես ասեմ։ Սա մի բան նաև միտ տվեց, ինչու չէ նաև մեր քաղաքի էմբլեմայի մասին մտածել,
ամենակարևոր նշաններից մեկը, որ ունեցել են բազմաթիվ քաղաքներ, բայց քանի որ սենց ասած այդ խառնի խուրն պատերազմական ժամանակաշրջան, տնտեսական ճգնաժամ եւ այլն, դա մի տեսակ հանգիստ ապրեց ու դադարեց դրա մասին խոսել վերլուծել։ Անցավ տարիներ եւ 2003 թվականի, երբ որ պետք է նշվեր մեր գավառի 2735 ամյակը, այդ ժամանակ հրավիրատոմսի եւ էմբլեմի նշանի հարց առաջ քաշվեց, որտեղ ես ներկայացրեցի հենց խալդի այն ժամանակվա ներկայացրած, խնդրեմ կարող եք ցուցադրել այդ հրավիրատոմսի ճիշտ պատկերը, որը հիմա եթե ուշադրություն դարձրեք, հիմքն է հանդիսանում ստեղծած զինանշանի տեսքի հիմնական ակունքը, այսինքն նշանակում է, որ գալիս է շատ վաղուց մեր քաղաքի հետ կապած։ Եվ հիմա շատ շնորհակալություն մեր քաղաքապետին պարոն Մարտիրոսյանին, որ առաջ քաշեց այս հարցը, որ պետք է ունենանք մեր քաղաքի զինանշանը, եւ մեր ստեղծած աշխատանքային խումբը անցավ գործի, ու ես չէի մոռացել, որ ունեմ նման տեսակի աշխատանք, եւ փորձեցինք բացի այս տեսակը, ես ներկայացրեցի մի քանի տեսակի աշխատանքներ, ես ունեմ ստեղ, եթե կուզենաք ցուցադրեք տպագի տեսակետով, մշակվեց ու ներկայացվեց այդ աշխատախումբը, փաստորեն խնդրեմ ասենց կարող եք նայել, այս են առաջի էսքիզներ, որ ներկայացրել եմ մատիտով, նրանից հետո ինքը սկսեց ասենք այս մյուս էսքիզներ, այս ձևի, այս տեսքով, ու բազմաթիվ ասենք վերլուծություններից, մշակումներից հետո եկանք մի եզրահանգման, որ մեր էմբլեմայի հիմնական տեսքը պետք է ասենք բերենք, հասցնենք մինչև սա մատիտով գծած էսքիզային տարբերակները, որը հենց սկզբից հավանություն անարժանացավ, ճիշտ ասած, մեր աշխատախմբի կողմից, ու իրա մեջ փորձեցինք, ոնց որ մեր շատ արգարժան Նեյանը ասեց, չանրադառնանք երաթիկային, ուղղակի ներկայացնեմ, թե ինչ եմ ուզեցել ցուցադրել մեր զինանշանը։ Ուրեմն զինանշանը նախարարջին հերթին ինքը որպես այդպիսին բահանի տեսք ունի, ներկայացնեմ, որ հասկանանք բահանի եւ ասենք մեր ամբողջ համակցված իրար հետ, ներ է առնում իր մեջ մեր ամբողջ գավառի նկարագիրը, այսինքն հենց սկզբից ներքևի մասից, եթե ուշադրություն դարձնեք, Քրիստոսի ծննդից առաջ 732 թվականին ստեղծվել է մեր գավառ քաղաքը, այսինքն Բերդ ամրոցը, որը գտնվել է Գերեզմանոցի արևմտյան մասում ու անմիջապես Սուրբ Աստվածածի եկեղեցու վերին հատվածում է եղել, որը ավերված է, հիմա չի երևում, կան հիմքերը, բայց ամրոցը եղել է, ու դա պատմական տեղեկություններով հանդերձ ու գտած մեր սեպագիր արձանագրությունը, որը հաստատում է նորից, որ մեր քաղաքը հիմնվել է 732 Քրիստոսի ծննդից առաջ, դրա ուրեմն գերբի մեջ, զինանշանի մեջ ներառված է արևի ժամացույցը, այսինքն ներքևից բարձրանանք բերև արևի ժամացույցը, որը գիտության նշան է, մեր գավառի ժողովուրդը բավականին գրագետ, գիտության նկատմամբ ոչ անտարբեր մարդիկ են, ունենք Քոչարյանց, ունենք բավականին գիտնականները, մշակում արծրունինները և մնացած, ու արևի ժամացույցը ինքնին խոսում է գրագիտության և գիտության զարգացման մասին, հասկերը որպես մեր ստեղծագործ աշխատանքի հաց տվող ժողովրդի, սենց ասած որպես քյավառի ժողովուրդ, դա խորհրդանիշը, դրա մեջ ներառում են հասկերը։ Այնուհետ մեր ամենակարևոր Սևանալիճը, ճիշտ է, մենք անմիջապես քաղաքով չունենք սահման, բայց ոնց որ հուշում են ժամանակին, դեռևս մեր թվարկությունից առաջ լիճը բավականին մոտ է եղել, գրեթե ասելա մինչև Բանդիթաղ կոչվող տարածք,
իր միջուղով ասելա մինչև այդ հատված, որը իրոք որ նայում ենք, նա նեղուցի պես ինչ-որ այդ տարածնա բանդիտա ու դա պատմական տեղեկություններից ելնելով ու համակցում է արևի խորհրդանիշը, որն ունենք ծագող արևի մեր դաշտերի և գեղամա լեռնաշխարհը, որը պարփակում է մեր ամբողջ երկնակամարը, այսինքն հորիզոնը։ Բերդի խորհրդանիշը, որպես մեր բոլոր հայկական խորհրդանիշերի մեջ նշվում է Բերդի այս խորհրդանիշը, որը նշմարված է, և ամենակարևորը եկեղեցին, եկեղեցին խաչը զանգով հանդերձ։ Ուրեմն հիմա ստեղ մենք, այսինքն պատմությունից եկանք, հասանք մեր գիտություն, կրթություն, նաև ինչպես գիտության գիրքը, որի վրա գրված է հենց Գավառ անվանումը, եկեղեցին, որը մեր հավատքն է, որի շնորհիվ մենք կանք գոյատևում ենք իրոք մեր լեզուն, մեր ամբողջ հայ լինելու գաղափարը, որը պաշտպանել է իրոք եկեղեցու միջոցով, զանգը, որը դա այն կոշնակն է մեր ժողովրդին համախմբելու ցանկացած պահի, որի շնորհիվ, այդ զանգի ձայնի, հայրենյաց ձայնի շնորհիվ մենք կարողանում ենք հավաքվել, համախմբել և պայքարի ելնել և ուրախանալ, ինչու չէ, նաև եղել են դեպքեր մեր տարեգրության մեջ, բոլորս շատ լավ գիտենք, 1915 թիվ ենք ունեցել ենք երկրաշարժ, բայց համախմբությունը միշտ եղել է, դա զանգը հենց այդ կոշնակի նշանը, այո, ու այս ամբողջը համակցելով, համադրելով ստացվել է մեր իմ մոտ, համենայն դեպս ստացվեց այս հետաքրքիր պատկերը։ Այդ ինչու եք ընտրել գրաֆիկական, խորհրդանշական պատկերների միջոցով ներկայացնել ուժի գեղանկարչական տարբերակը։ Ուրեմն, պարոն Դավաղյան, ես ասեմ, որ գերբը ընդհանուր առմամբ նա կարելի է նաև գեղանկարչական տեսքով ներկայացնել, ինչու չէ, մենք և գեղանկարչական, և քանդակի տեսքով կարող ենք այս աշխատանքը ներկայացնել, բավականին գեղեցիկ, կարող է նույնիսկ ինչ-որ դետալներ ավելանան, բայց հիմքը մնա նույնը, այսինքն ստեղ հասկերի մշակումներ կնան, ստեղ լույս տվերներ ավելանա, գուցե սարերի հետ կապած քարերի մշակումներ և այլն, բայց գրաֆիկական մոտեցումը մեզ հիմնականում պետք է գալիս և տպագրական առումով, թղթերի, բլանկների կամ ընդհանրապես գավառը ներկայացնող կրծքանշան, այո, կրծքանշանի տեսքով, այո, սա բավականին լոկալ մոտեցում է, որով հնարավոր է, այսինքն մատուցել մեր, ասենք, դիմացի կամ շփման եզրերի մարդկանց, որպես, այո, որպես լոգոտիպ։ Այո, շատ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ կրկին անգամ քաղաքապետարանին և քաղաքապետից, որովհետև նա անդրադառնում են մեր Գավառի պատմամշակութային բոլոր երևույթներին, ինչու չէ, բոլոր բարի գործ կատարածներից Կոլոտ հայրապետի արձանը տրվեց քաղաքում, իր հուշախբիրով հանդերձ պատրաստում է վերակառուցվել Գավառի հուշապատ, անձնագիր հուշապատը, հիմնովին վերակառուցվի և նորովին ներկայացվի ժողովրդին, դա բավականին լավ նախաձեռնություն է, վերակառուցվեց թթուջուր կոշմող տարածքը, նման տեսակի մոտեցումները մեր քաղաքապետը շատ բավականին լուրջ է վերաբերվում ու բավականին առաջընթաց է գնում դեպի պատմություն և պատմությունը պահող և հիշատակող երևույթների հետ կապված։ Մեզ արդեն միացել է առաջին հեռուստատիկով, այո։ Այո, ես ուզում էի հասցուղել, ինձ հետաքրքիր էր, ինչ խորհրդանշում դինամիշանի գույները։ Բավականին հետաքրքիր հարց տրվեց, իմիջայլոց գույները կարելի ասել, որ ընտրված են գրեթե բնականի մոտ, այսինքն բնությունից վերցրած, դրանք մտածածին գույներ չեն, այսինքն ես ասեմ հետևյալը, ուրեմն գույները հիմնականում սեր են, դա մեր բազալտի գույննա, քարի, որի վրա հիշատակված մենք ունենք ու այս հիշատակությունը գրված է, դա պատահական չի այս գույնը, ունենք արևի ժամացույցը, որը
տուֆ քարի արևի ճառագայթի այդ կատեգորիան է դաշտի եւ եթե ուշադրություն դարձնեք դաշտի գույնը անցնում է նաեւ այս արևի ժամացույցի դեպքում որպես շարունակական մտքի զարգացման ծաղկման եւ բարգավաճման նշան լիճը դե բնական է մեր կապու լիճը արեգակը ժառերը եւ եկեղեցին իրենց համադրման գույներով երկինքը որպես կանոն բաց կապտագույն իսկ գավառը իր դաշտով ընդհանուր դիզայն ձևավորման համար համակցվելով որպեսզի նա դիզայն ձևավորումը գա իր հստակ ավարտման որպեսզի գույների բազմատեսակ խճճումներ չունենանք լսենք հաջորդ հեռուստադիտողին ողջունում եմ ձեր նախագիծը իդեպասեմ շատ հետաքրքիր է գավառ քաղաքում զինանշան ունենալը բայց մի հարց ենք հետաքրքրում արդյոք սիմվոլի մեջ կա մեր նախնիների արտացոլանքները եւ արդյոք հին ու նոր գայազետից կոնկրետ խորհրդանիշ է դինելու մեր զինանշանի մեջ շնորհակալություն քնցրեմ հին եւ նոր բայազետից խորհրդանիշ որպես այդպեսին ասենք հին բայազետի հետ կապած ուրեմն առադառնամ մեր բերթա նշանը եւ եկեղեցին դրանք խորհրդանշում են որովհետեւ հին բայազետը ասենք ունեցել է բերթ բավականին ամրության այս բերթը մենակ չի վերա այո տարօրինակ բերթը որը բավականին լուրջ ամրոցային պաշտպանական կառույց է եղել ու այս նշանը կարող է նաեւ ասենք մեր բերթ ամրոցի նշանը կարող է եւ հանդիսանալ եւ հին ասենք ժամանակվա կառույցներին իսկ նոր հիմիկվա մեր ժամանակը դա կարա լինի եւ ասենք մեր գիր գրականությունը կրթություն գիտություն ինչպես նաեւ մեր այս զանգի եւ խաչի միջոցով դեպի առաջ ընթանալու ամբողջ միջոցը սա դլի ժամանակակից պատմությունը Ինչպես ասեմ, որ դարոնքի բերդնել նախկինում Էլիվանի թակավորության շրջանից եղել է, ուղղակի չի պահպանվել։ Ներկայիս։ Ներկայիս մի այսպիսի հարց, պետության զինանշանը եւ քաղաքի զինանշանը, դրանք իրենց փիլիսոփայությամբ տարբեր պետք է լինեն։ Անշուշտ պիտի պետության զինանշանը ավելի մեծ տարածքներ եւ ավելի մեծ գաղափարներ խորհրդանշի, քան թե քաղաքինը, քաղաքինը ավելի լոկալ տեղային։ Այդ առումով իհարկե տարբերություն կա, բայց կարծում եմ, որ այստեղ շատ հետաքրքիր զուգադրված է երկուսն էլի, այսինքն մենք այն միտքը, որ կա, որ աշխարհում հայերը, հայերի մեջ էլ քյավառցիները, այստեղ շատ լավ արտահայտված է։ Մենք ենք եւ նաեւ պետությունն ենք։ Այդ երևի հարցնում ապագայի տեսլականը ապագայի ենք համ այդ հայերի հետ արկրում։ Այսինքն նոր բայազետի այստեղ հստակ երևում է ուրեն գնում դեպի վեր ուրեմն հիմա ասեմ այդ հարցը բավականին հետաքրքիր է այսինքն մեր ներկայիս եթե խոսքը վերաբերում է ներկայիս գավառը այս զինանշանը ներկանում է Ես դա կարող եմ ասել։ Ես կասեի բոլոր ժամանակները, անցյալը, ներկան եւ ապագան։ Որովհետեւ մենք միշտ նույնն ենք։ Այո, ոչ մի բան ոչինչ չի փոխվում, մենք նույնությամբ մեր ուժով եւ կարողությամբ։ Լսենք մյուս հերոստատիտողին, հետո մենք տեղում կշարունակենք մեր քննարկումը։ Լսում ենք ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Բարի ձեզ։ Սիրով ուզում եմ ողջունել նախագիծը, շատ կարևոր է նման նախագիծը հանրային քննարկումը ընդունել։ Ես երկու հարց ունեմ, հետաքրքիր է եղել է նման հետազոտություն նախկինում գավառ քաղաքում ունեցել է զինանշան թե ոչ, և հետագայում որքանով է պարտադիր լինելու հաստատություններին կամ կազմակերպություններին օգտագործել գավառի զինանշան։ Շնորհակալություն։ Նախկինում չի եղել։ Նախկինում զինանշան ունեցել ենք, թե ոչ։ Նախկինում ունեցել ենք։ Ցարական խորհրդանիշներով զինանշան ենք ունեցել, որովհետև մտել ենք ցարական Ռուսաստանի կազմի մեջ այն ժամանակ, նոր բայազետը երբ որ ձևավորվել է, եւ բնականաբար իրենց կայսերական արծիվներով եւ այլն, այսինքն այդ զինանշանը պիտանի չէր լինի հիմա։
օգտագործել, դրա համար նոր նախաձեռնությունը այդ առումով գովելի է։ Եվ մյուս հարցը այն է, որ մնացած ուսումնասիրողները ընդհանրապես չի երևի, չի հիմնականը կիրառել։ Չէ, պարտադիր չի դա։ Մենակ ասենք քաղաքապետարանի հետ, տարբեր ասենք կազմակերպությունների, տարբեր ասենք միջազգային կազմակերպությունների հետ պայմանագրեր կնքելու բանի ժամանակ այդ լոգո նշանը պարտադիր պետք է լինի, որպեսզի քաղաքի զինանշանը կարող են օգտագործել։ Եթե ասենք ինչ որ պարտադիր չէ, բայց ինչ որ կարող են ճանաչում է դա։ Այսինքն օգտագործել մշակութային հասարակական առումով, ոչ իրավական, ինչպես օրինակ ասենք մեր իրավական տեսակետից օգտագործվի, հա, օգտագործ։ Նաև այս բացվածքի մասին ենք ուզում հարցնել, ինչ է խորհրդանշում այս բացվածքը եկեղեցի, որ միա այսպես միավորված չէ, այլ բացված է դեպի երկինք։ Ճեղքված։ Դա մեր առաջընթաց ուղին է, որ մենք պետք է առաջ գնանք ու ընդ որում Խաչի միջոցով և անընդհատ զանգը մեջտեղում և արևի լույսից է պաստորը։ Այո, և լուսավորությամբ առաջ գնանք, լուսավորությամբ առաջընթաց դեպի վեր, որ չենք պարփակվում այս մեջտեղի մասում, եթե նա ուշադրություն դարձնեք, դա սկսվում է մեր պատմությունից եկած ու դեպի վեր սլացող հատվածը բացի ամբողջովին։ Այս առումով էլ պաստորեն ինքը շատ խորհրդանշական է, որտեղ մեր մշակույթը անսահման զարգացում է ենթադրում։ Անսահման, դա սահմանափակությունը, այո, իրը։ Եվ Խաչնել ծիլի այդպես ծառի տեսք ունի, էլի, և զանգնել իրատեղում նույնիսկ արմատը կամ հատիկը, որտեղից դա ծագում է, էլի, արևի վրա հիմնված, և ներքևում էլ հատիկը, այո։ Էլ ինչ խորհրդանշեր ունեմ, որ բաց մնաց։ Խորհրդանշեր, ճիշտ ասած, ես նշեմ, որ մենք բաց մնաց մեր պաշտպանությունը, որը սկսում է հենց զանգից, որ ես նշեցի, մեզ վրա ասած, մենք մինչև այժմ պատերազմական իրավիճակում ենք, և Խաչը և Սուրը համատեղ են, այսինքն մեր հավատքով, մեր սրով և մեր գիտությամբ պայքարելու ենք և առաջընթաց և հերթը և ամրությունը, այսինքն այս խորհրդանիշը, Խաչը, զանգը և Սուրը համատեղված են իրար հետ։ Լսենք մյուս հեռուստադիտողին, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, սիրով ողջունում եմ ձեր նախագիծը, ես մի հարց ունեմ ձեզ, պարոն Էրգնյան։ Մենք անձամբ տեսել ենք գերբը, որի վրա պատկերված է Սուրբ Խաչ եկեղեցին, սակայն հիմա դա այդքան էլ տեսանելի չէ։ Կխնդրեի ասերը, թե ինչպես ծնվեց եկեղեցին գերբի վրա պատկերելու գաղափարը։ Շատ շնորհակալություն։ Դուք ճիշտ եք նկատել և ասում եք շատ տեղին, քանի որ այսինքն հիմա մեր պատկերը, ասենք ունեցած զինանշանը բավականին մասշտաբով փոքր է, այստեղ չենք պատկերել, որպեսզի հեռվից ասենք դա նկատելի է, որպես այդպեսին չէր լինի, իրոք կար Սուրբ Խաչը, կար ու այդ գաղափարի առաջարկողը եղել է անձամբ ինքը քաղաքապետը, այո, պարոն Մարտիրոսյանը, ու ճիշտ ասած ստեղ մի թեթև ոնց ասեմ, ոնց որ թե ամեստության տեսակետից վերցրած, այդ եկեղեցին էլ ես եմ նախագծել ու ճարտարապետը ես եմ եղել, ստեղ հիմա ցուցադրելու և քննարկման դեպքում մենք չենք ցուցադրել, բայց երբ որ վերջնական տեսքի գքանք, մենք անպայման կանրադառնանք այդ հարցին։ Շնորհակալություն հարցի համար։ Լսենք մյուս հեռուստադիտողին։ Մկրտիչ Մանուկյանն է ձեզ հարցուղողը, ուրեմն հարցը ուզում եմ ձևակերպել հետևյալ կերպ։ Ուրեմն պարոն Ամիրխանյան, դուք երկար ժամանակ զբաղվեցիք, որպեսզի քաղաքի անվանափոխության հարցը լուծվի, ես ուզում եմ իմանալ, որ փուլում է գտնվում այդ հարցը լուծվելու աթե չէ, իսկ շարունակությունը պարոն Էրգնյանին, եթե ասված տա հարցը լուծվի, գերբի վրա ասենք անվանափոխությունը ինչ-որ ձևով անդրադառնալու է գերբի կառուցվածքին և այլը և այլը։ Բարձր, շնորհակալություն, հասկանալի եմ։ Հիսկ սկսեմ պարոն Ամիրխանյանից։ Հարցը հետաքրքիր է և երկար ժամանակ իրոք մենք արդեն
այդ արդին անդրադարձել ենք, մեր ժողովրդի իր կարծիքը հայտնել է, մենք ներկայացրել ենք անպատասխան փաստաթղթեր տարածքային կառավարություն, ազգային ժողովի վերջին փոփոխությունների իրագործությունների հետ կապված ընդհատվեց, հիմա ուրեմն փորձում ենք այս խոշորացման հետ կապված օրակարգային շատ հարցեր կան, որոնք կարող է մի քիչ էլ ժամանակի առումով ծկվեն, կապը ամրապնդենք, նորից ճանաչենք հարցը, հասնենք իրեն ավարտին։ Եվ ես գտնում եմ, որ նոր Բայազետ բառը այդեղ գեղեցիկ տեղավորվի, չէ՞ նորից։ Պայմանով, ու դա չի անդրադառնա հավանաբար տեսքի վրա։ Բարմանուկյան, հիսով մենք ուղղակի զուտ անում ենք, որ այդ հարցը մի քիչ ինքը կնճռոտ տեղեր ունի։ Գիտեք ինչ, մենք հիմա մեկ անգամ ևս համոզվեցին, որ Թուրքիան, թուրքերը կարող են ամեն ինչ բղծել, ամեն ինչ կարող են փոխել, այսինքն Բայազետը մերն է, այսինքն այն հոգեբանությունը, որ կար մեր ժողովրդի մեջ, դուրս գա, իրոք Բայազետը, Սուլթան Բայազետի հետ կապ չունի, եւ բոլորս էլ հիմա երևի համամիտ կլինենք, մեր անունը պատմական վերակազմնենք, որտեղ գավառը մեզ իրոք այսօր հարմար չի, այդ անունը չի սազում։ Շնորհակալություն արդի համար։ Ես մի բան ճշտ եմ, զինանշանի հետ կապված քննարկումները դեր ընթանալու են, թե ոչ, այսինքն քաղաքացիները կարող են, եթե այժմ չեն հասցել առաջարկություն ներկայացնել, առաջարկություն ներկայացնել։ Այո, այո, քաղաքացիները կարող են նույնիսկ ներկայացնել, ուրեմն մեր աշխատախմբին, եւ հաշվի առնելով նրանց կարծիքը կարող են նաեւ փոփոխության ենթարկվել։ Այո, կարող են դիմել քաղաքապետարան եւ իրենց առաջարկությունները, այո, ցանկալի օրավոր տեսքով, որովհետև կարող են չհանդիպենք, բայց ունենան կայեն առաջարկը։ Այո, լսենք մյուս հեռուստատիտորին։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ նախագիծը եւ ուզում եմ հասկանալ զինանշանի դինելուց հետո մտադրություն կա, որ կդինի նաեւ Զավար քաղաքի օրներգը։ Ունենք, շնորհակալություն։ Այսինքն Գավառքային նշանը, որտեղ կարտեն մենք ունենք, կա եւ գիտեն, որ բոլորը մեր ծանոթ են, գիտեն, լսել են։ Եթե կուզենանք լսել, կարող եք գալ քաղաքապետարան եւ կայքը սիրով, հա։ Ես ովն նաեւ ինտերնետում եմ, ինտերնետում եմ, հա։ Կարող եք լսել։ Եվ խնդիր կա նաեւ համառանալու։ Հեղինակացնա։ Հա։ Հեղինակացը ուրեմն մեր Կարինե Հարաբախյանի հեղինակած հեղինակածն է եւ ինքն է ուրեմն սեղինակը եւ խոսքերի եւ երաշխության երաշխությունն է մեր համակարգացի ուրեմն Նորնուչյանի նախաձեռնությամբ եղել եւ ունենք մեր ուրեմն նրան հանրայնացման խնդիրներ միգուցե։ Երևի։ Եթե հաստատված է, ընդունված է։ Հաստատված է, ընդունված է, այո։ Եվ հուսանք, որ շուտով հեռուստատեսությունը զինանշան է, ներկայացնի, կհնչեցնի, գոնե է սկզբում, չէ՞։ Այո։ Երբ որ միանում է։ Այսօր ցանկացած միջոցառումների ժամանակ։ Դա նույնպես է։ Այսօր հանրության մի զգալի մասն էլ ակտիվ է հենց սոցցանցերում, միգուցե նաև հանրայնացում կա, որ նախագիծը սոցցանցերում սոցցանցերում որպեսզի կարողանան, այո, այո, իրենց մեկնաբանություններով, մեկնաբանություններով հանդես գան։ Հանդես գան եւ սա կարծեմ ավելի հեշտ կլինի նրանց համար, ինքան միգուցե ներկանալ քաղաքապետ, քաղաքապետարան։ Այո, բայց այստեղ էլ կարող են պարոն Երգինյանի հետ էլ, չէ՞, կարող են ձեզ մոտենալ, կարող են մոտենալ, քննարկել, առաջարկել, դեզ առաջարկությունը բանել։ Դա քարացած ռեժիմ չի, մենք պատրաստ ենք յուրաքանչյուր քաղաքացու լսել ու ընդունել։ Խելամիտ դիտողությունը։ Այո, իհարկե, բոլոր առաջարկները, որոնք ասենք կնպաստեն դեպի լավը եւ դրականը, զինանշանի առումով կընդունվեն, կընկալվեն, ինչու՞ չէ, մեր այս զինանշանը իրոք առաջարկների եւ առաջարկությունների հիման վրա առաջացե հասել աստեղ, որովհետեւ մենք պարզեցված տեսակներ ունենք, ճշտաժամանակի առումով չենք կարող ցույց տալ, որ հասկանալի է լինի ժողովրդին, որ առաջարկների շնորհիվ եկե ասել ենք միջև ստեղ այս տարբերակ։ Լսենք եւս մեկ հեռուստատիտողի։ Այո, քաղաքային լսումներ են տեղի ունեցել նախքան ընդհանուր պատկերը ստանալը։ Եվ երկրորդ հարցս, եթե զինանշանը կրթանշանի տեսքով օգտագործենք մեր այդ գերբը, ասեք, որ ակական փոփոխություններ տեղի չեն ունենա եւ բովանդակությունը կպահպանվի։ Հասկանալի, շնորհակալություն։ Քանի քննարկումը տեղ ունեցել։
Քննարկումները տեղի են ունեցել բազմաթիվ մինչև երեկ էլ ընթանում էր ընդ որում այդ ընթացքում պարբերաբար ինչքան գիտեմ հեռուստատեսությունով կամ բանով կայքով ներկայացվել է որ այո որ աշխատանք է կատարվում զինանշանի հետ կապված վերլուծման այսինքն տեսաձայնագրված չի եղել բայց ամեն դեպքում կատարված աշխատանքի լուսանկարումներով դրանց միջոցով ներկայացվել է իսկ ինչ վերաբերվում է կրսքանշանի հետ կապված ոչ մի որակական փոփոխություն տեղի չի ունենալու քանի որ ինքը ձևով եւ պատկերով հավականին դյուրին կարող է ստեղծվել հաշվի առնած եթե ինձ փոքր լինի այս պատկերների ձև ամեն ինչը կապվում է այո ամեն ինչը պապանվելու է միանշանակ ասենք հաջորդ հեռուստատիտորին այո բարև ձեզ ողջունում եմ ձեր նախագիծը հետաքրքիր գաղափար է լավ միտք է ցագել ձեզ մոտ սակայն ես կարծում եմ որ մեր քաղաքում շատ ավելի կարևոր հարցեր կան որ պետք է լուծում ստանան քան զինանշան ունենալն է քաղաքի արտաքին տեսքը պետք է նախ համապատասխանի իր ունեցած զինանշանին ի՞նչ կարծիքի եք այդ մասին լավ շնորհակալություն շատ մեկը մյուսին խանգարում է զինանշանն էլ այն մասին մեկը մյուսին չի խանգարում մենք գնում ենք դեպի զարգացում զարգացման փուլին ենք քաղաքը գտնում եւ ամեն օր մենք ունենք մեր աշխատանքը եւ ինչու՞ չէ որ պետք է զինանշանն էլ մենք ունենանք այո ինչին է խանգարում մեզ ոչինչ չի խանգարում զարգացմանը քաղաքը որիցով զարգանում է որիցով փոխվում է դրա հետ մեկտեղ պետք է նաև մենք ունենանք մեր զինանշանը մեր զինանշանը ոչ մի բանի չի խանգարում թակարակը օգնում է որպեսզի ավելի լավ զարգացում ավելի համախմբված թակը ոգևորվի որ ավելի լավ աշխատեն հա մի ժամանակ պետք է ուրեմն հրաշալի խոսքը հարգել որովհետև նա գիտեք ինչ է ուզում ավելի լավ տեսնի քաղաքը բնականաբար մենք միանանք որովհետև ես վերջին տարիներին մենք պետք է ուշադիր լինենք մեր քաղաքում տեղի ունեցող փոփոխություններին, որոնք այդքան հեշտ չեն։ Հեշտ չի։ Եվ միշտ պետք է հիշենք, որ դժվարությունները բնականաբար ֆինանսական դժվարություններ են, տարբեր տիպի բյուջեի հետ կապված, համարքի ես որպես ավականու անդամ ասեմ, որ շատ լավ է, հետո ես կուզենայի, որ դուք կարող մի օր քաղաքապետարանները զրուցենք, որտեղ շիտակությունը, պարզությունը, թափանցիկությունը այսօր մեր քաղաքին բնորոշ է։ Մենք կարող ենք Եվ այսօր տեսեք հրապարակը արդեն շատ է շահարկվում, արդեն մենք հատակի մասը, որ ավարտում ենք ինչ-որ մի բան, արդեն փոխվում է, լուսավորությունը արդեն մոնտաժները կատարված է, մնացած հարցերը կլուծվեն, իսկ քաղաքի հետ կապված մի քիչ մենք եթե դուք տնտեսությունը նկատում եք, աշխատատեղերը նկատում եք, իսկ եթե քաղաքի գեղեցկությունն է, ուրեմն մենք պետք է հնարավորինս ուրեմն փորձենք բոլորս մասնակցենք որտեղ վերջի տարիներին տնգած ծառերը մեր աճում են այ վերցրեք Հրանտ Հակոբյանի փողոցը քաղաքի մուտքի որ գալիս է այդ աճ ուրեմն Սահակյան փողոցը որ գալիս է Նորադուզից տեսեք այդ ծառերը քաղաքի երևիները որոնք արդեն այսինքն ստացվում է որ մենք քաղաքը կամած կամած վրան վերջի տարիներին եւ զինանշաններ կօգնի որ մենք ավելի այո լավ դրամատ այո լավն է շնորհակալություն ակնկալում ենք հանդիպում Երա, բան Ամիրխանյան։ Դե աշխատանք միշտ էլ կանելու եւ պետք է հեշտ չէ, իհարկե, ուղղակի պետք է աշխատել։ Լսենք եւս մեկ հեռուստադիտողի։ Զարեգես, մի հարց եմ ուզում տամ, արդյոք մեր զինանշանը տեղեկատվական առումով ինքը հասանելի կլինի ոչ միայն Գեղարքունիքի մարզում բնակվող բնակվողների համար, այլ նաեւ ամբողջ աշխարհում այն մարդիկ, ովքեր ունեն Գեղարքունիքի ծագումնաբանությունը եւ նրանց նույնպես ցանկալի է, որ տեսանելի եւ ինֆորմացիայի առումով ավելի մատչելի լինի։ Պարզն։ Ուսովեն պետք է լրատվության միջոցով քաղաքապետարանի կայքը նաեւ Facebook-յան էջը այդ երկու գործիքների միջոցով մենք այդ միտքը մենք կներառենք մեր հետագա քննարկումներում որտեղ այո դա պետք է հստակ տեսանելի ճանաչելի հասանելի լինի մեր դրսի այո մեր ծագում բայազետի ծագում ունեցող մարդկանց շատ հրաշալի է երբ քննարկումները շարունակվելու են եւ ես հարցին մենք կամաց որից էլի կմոտենանք շատ շնորհակալություն արդյունքներ շատ այո եւ բացի այդ ամեն մեկը ս այդտեղ անելիք ունենք մենք ինքներս կարող ենք մեր ամ միջոցով հանրայնացնել չէ՞ տարածել
նաև զինանշանի քննարկումներին ինքս էլ մասնակցել եմ եւ գնահատում եմ այն ակտիվությունը, որ ցուցաբերվել է շատ խմբերի կողմից, միգուցե չգիտեմ հնարավոր չէ, որ բոլորին ներգրավել, բայց կարող ենք ասել նաև, ես ճիշտ ասած, ովքեր որ պետք է նորից ներգրավեն այս գործի մեջ, էլի պատրաստ ենք, չէ՞։ Մենք որտեղ քննարկում ենք շարունակությունը, բայց դեղ ուրեմն ես ասեմ այդ հանգարանի տնօրինությանը, Վիրոդի Գովեյան, Ասմի Գովեյան, Մանյա Չարվադարյան, մեր ուրեմն ավակ դպրոցի տնօրեն նույն Լոյաննա շատ հետաքրքիր առաջարկություններով հանդես եկել, Գրանե Խանոմիրյանը մեր պատմության ուսուցչուհի, հենց Վագն Դաբաղյանն է մասնակցել, Արմեն Գալստյանը մեր տնօրենը, Գրիգոր Դաշտոյանը որպես հանրային ուրեմն կազմակերպության ներկայացուցիչ ավական ու անդամ, Վարդան Գարյանը Ջինիշյան հիմնադրամի երիտասարդների խմբով, Արա Գևորքյանը իրավաբան, Արտուշ Բատալյանը մեր ճարտարապետ, Արմար Մարությանը մեր ավական ու անդամները և բոլորի շնորհակալություն, Խաչիկ Բուդումյանը ինչու՞ չէ ճարտարապետ, հասպետարանից, այո, և էլի մարդիկ, ովքեր այսպիսի բուրըն քննարկում են, կարծիքով, որը ամեն հետաքրքիր բանն է, մեր Մնյանի ամեն անգամ Երևանից այցելել, ես շատ շնորհակալ եմ, որ դուք հրավիրել եք։ Ամեն դեպքում եկեք ամփոփենք այսօր մեր հաղորդումը, ամեն դեպքում առաջարկություններ եղան թե չեղան, թե ուղղակի պարզաբանող էին ամեն ինչ, ոչ թե պարզաբանման կարիք ունեցող արձադրումներ, հիմնական շատ հետաքրքիր հարցեր տվեցին, շատ շնորհակալություն, որ մեր հանրությունը ուշադիր է, հատկապես մեր քաղաքի հետ կատարվելիք նման փոփոխություններին, ու ակտիվություն էր բավականին, ու հետաքրքիր քննարկումներ, ու ես ավելի ուրախ կլնեմ, երևի թե բոլորս էլ համամիտեք, որ եթե հարցեր կառաջանան, ինչ-որ առաջարկություններ, խնդրեմ, երբ ոնց կստացվի քաղաքապետարանում, կարող ենք ասեմ, որ քիչ ներդրում չուներ նաև Տիկին Մանուկյան Կարինեն, որը ասենք ագին ջանքեր չխնայեց հավաքելու մի համատեղ կազմակերպչական հարումով, կարող ենք դիմել Տիկին Մանուկյանին, մենք կապնվենք միասին համատեղ քննարկենք։ Շատ շնորհակալություն, շնորհակալություն Եվ ուրախալի է, որ նրանք այս գործին, այսինք իրենք ստեղվում են զինանշան, եւ զինանշան իմք է հանդիսանալու հետագա մեր քաղաքի զարգացմանը։ Եվ իրանք էլ պետք է միշտ մասնակցի մեր քաղաքի զարգացմանը։ Խնդրում ենք ավականու սենյակ թող կան, դռները բաց են, մենք միասին նորից քննարկենք։ Շատ շնորհակալ ենք ձեզ, շնորհակալություն քննարկմանը մասնակցելու համար, ես հիշեցնում եմ, որ Վեկտորի տաղավարում քննարկվում էր Գավառ համանքի զինանշանի նախագիծը։ Կհանդիպենք, ցտեսություն։ Հաճույք